Բարի լույս բարեկամներ, Ամերիկայի Ձայնի Բարի լույսի թողարկումն է, եթերում ձեզ հետ է Ինեսա Մխիթարյանը։ Շուտով հուլիսի 16-ին կմեկնարկի հանրահայտ Գահերի խաղ Game of Thrones հեռուստասերիալի 7-րդ եթերաշրջանը։ Վաշինգտոնում մեծ լսարան ունեցող այս հեռուստասերիալի հետևորդները արդեն երկար ու անհամբերությամբ են սպասում հեռուստասերիալի առաջիկա եթերաշրջանի։ Հատուկ նրանց համար էլ Վաշինգտոնում բացվել է նոր բար՝ հեռուստասերիալի թեմատիկ ձևավորմամբ։ Չնայած որ ամառը դեռ նոր է սկսվել, Վաշինգտոնում արդեն մոտենում է ձմեռը։ Գահերի խաղ Game of Thrones հեռուստասերիալի հետևորդների համար այս արտահայտությունը տարօրինակ չի հնչում, քանի որ նրանք գիտեն, թե խոսքն ինչի մասին է։ Ամառվա ընթացքում ԱՄՆ-ի մայրաքաղաքի նորաբաց փոփ-ափ բարը պատրաստվում է զվարճացնել հեռուստասերիալի ամենակրկոտ երկրպագուներին։ Բարի ներքին հարդարանքն ու ձևավորումը ամբողջությամբ արվել է Գահերի խաղ Game of Thrones հեռուստասերիալի թեմատիկ և ոճային լուծումներով։ Յուրաքանչյուր մանրուկ այստեղ հիշեցնում է 7 թագավորությունների մասին. կախարդական ծառը, Վեստերոսի հրաշունչ վիշապը և իհարկե երկաթե գահը, որի լուսանկարի շուրջ ծավալված քննարկումներն ավելի բուռն էին, քան բուն հեռուստասերիալի։ Իսկ տարբեր գլուխներով ձևավորված պատը հիշեցնում է հեռուստասերիալի 6-րդ եթերաշրջանի մռայլ պաստառը։ Այն ամենը, ինչ այստեղ տեսնում եք, բոլոր դեկորներն ու ամեն մանրուկ մենք ինքներս ենք պատրաստել, առաստաղի վրայի ծառը, գլուխները, այս ամենը մեր ձեռքի գործն է։ Անհնար է գտնել ու գնել նրանք որևէ խանութ։ Այս նախագիծը ծնվել է մեծ սիրո և ուշադրության արդյունքում։ Դերեկ Բրաունը, բարի սեփականատերը, իր ընկերների հետ միասին բավականին երկար, մի քանի ամիս մտածել են այն խմիչքների և կոկտեյլների անվանումները, որը այժմ ներառված է մենյուում։ Այս բառում օրինակ կարող եք պատվիրել «այնինչ մեռած է չի կարող մեռնել» կամ «տիկին մորմոնտ» անվանումը կրող կոկտեյլներ։ Բառը ըստ էության հեռուստասերիալի հանդեպ տածած սիրո մարմնավորումն է։ Այցելուներն այստեղ ժամանում են ԱՄՆ-ի տարբեր նահանգներից և քաղաքներից։ Նրանցից շատերին այստեղ հասնելու համար ոչ մի արգելք չի խանգարում, ոչ հեռավորությունը, ոչ շոկը։ Եվ իհարկե այցելուների մեծ մասը այստեղ գալիս են յուրահատուկ հանդերձանքով։ Այս մուշտակը 100 տարեկան է, այն պապիկինս էր։ Ես որոշեցի, որ այսօր ամենահարմար առիթն է այն հագնելու համար։ Ես հյուսիսից եմ, Սթարքերի ընտանիքից, ցանկանում է այստեղ գալ Ջոն Սնոուի հանդերձանքով, բայց իմ պատվերը ցավոք ժամանակին տեղ չհասա։ Արդեն մի քանի տարի է, ինչ Գահերի խաղի Game of Thrones-ի երկրպագունները ուշադրությամբ հետևում են հեռուստասերիալի իրադարձությունների զարգացումներին, դիվային կրքերին և խարդավանքներին։ Իհարկե, կիրակի օրերին, երբ հեռարձակվում է Գահերի խաղի նոր սերիան, այս բառը փակ է լինելու, քանի որ միլիոնավոր երկրպագունների համար ընթացիկ իրադարձությունների զարգացումներին չհետևելը աններելի հանցանք կլինի, ասում են նրանցից ոմանք։ Այսօր այսքանը բարեկամներ, Ամերիկայի Ձայնի հաղորդումներին հետևեք նաև մեր կայքի էջում և Facebook-ի էջում։ Ցտեսություն։